Western Armenia TV եթերում մենք վերսկսում ենք մշակութային հաղորդումների շարքը եւ այսօր մեզ մոտ հյուրընկալվել է մշակութաբան Կարինե Հակոբյանը, ողջույն Տիկին Հակոբյան։ Ինչպե՞ս եք։ Լավ եմ, դուք։ Լավ, շնորհակալ եմ։ Տիկին Հակոբյան, այսօր ուզում եմ միասին զրուցենք հակամշակութային աշխարհի մասին։ Այ առհասարակ սա ի՞նչ տերմին է եւ ի՞նչ է իրենից ներկայացնում։ Դե շատ ցավալի եզրույթ է եւ այնինչ այսօր մենք աշխարհում տեսնում ենք դրա հետևանքն է։ Այս պատերազմներ, ահաբեկչություն, այս դաժանությունը, բռնությունը, ամեն ինչ հակամշակույթի հետևանք է, բայց իհարկե նոր երևույթ չէ սա, եւ պատերազմները նոր երևույթ չեն։ Մեզ հայտնի պատմության ընթացքում, որը առնվազն 2000 տարի տևողությամբ, ամբողջ պատմությունը պատերազմների, հեղափոխությունների, ահաբեկչությունների, ցեղասպանությունների մի կողմից եւ մյուս կողմից մշակույթների պատմություն է։ Այսինքն երկու բևեռի է ընդհանրապես բաժանված աշխարհը, հասարակական կյանքը եւ պատմությունը։ Մեկը դա մշակույթն է, մյուսը հակամշակույթն է, որը դրսևորվում է հենց պատերազմների, բռնության, դաժանության, այդ մշակույթի պակասը լրացվում է այդ մյուս էներգիայով, ստեղծագործական էներգիա ստեղծում է մշակույթ, իսկ մյուս այդ բնազները, կենթանական բնազները առաջացնում են ագահությունը, առաջացնում են, այո, որ եթե մշակույթը թուլանում է, պատերազմներ են սկսվում, բալանսավորվում են։ Այո, այդ հավասարակշռությունը կարող ենք ասել, որ տուժում են այն ազգերը, որոնք որ ստեղծում են շատ մշակույթ։ Իհարկե տուժում են ստեղծագործ ազգերը, տուժում են մշակութաստեղծ ազգերը, եւ ցավոք սրտի հիմա այդ հակամշակութային, որը նաեւ բարբարոս ցեղեր են կոչվում, իրենց ժամանակաշրջանն է։ Իրենք դանդաղ, այսպես հարյուրամյակներով, իրենց ծրագրերով, պատերազմներով, զավթելով, այդ զավթիչ էներգիայով գրավել են աշխարհը։ Այնինչ մենք այսօր տեսնում ենք աշխարհում եւ Եվրոպայում եւ միջին արևելքում եւ ամբողջ աշխարհում եւ արդեն քանի հարյուրամյակ գոնե այնինչ ուղղակիորեն առնչվում է ներկայիս իրադարձությունների, դրա հետևանքն է, ինչ որ դուք նշեցիք, այդ հակամշակութային աշխարհն է։ Եթե կարճ, որպես մշակութաբան, շատ կարճ բնութագրեք այն ազգերին, որոնք որ իրենց մեջ չեն կրում մշակույթը, այսպես ասած, զավթող են գազանային իրավիճակով, այն ինչպիսին կբնութագրեք նրանց։ Թե որ ժողովուրդներն են, որոնք ավելի քիչ են օժտված ստեղծագործելու կարողությամբ, չէի ուզի նրանց անդրադառնալ, ավելի կանդրադառնամ նրանց, որոնք որ հենց իրենց առաքելությունն է դա, նա առաջին հերթին մենք ենք։ Մենք ենք, որ չենք գիտակցում մեր առաքելությունը։ Մենք համաշխարհային մշակույթի ակունքն ենք։ Դա գիտեք ինչ մեծ պատասխանատվություն է։ Եվ այդ գիտակցությունը չունենալու հետևանքով է, որ մենք այսօր այսպես մոլորված, խարխապելով, չգիտենք մենք ինչ ժողովուրդ ենք, ինչ առաքելություն ունենք, ինչ նպատակ ունենք, մենք հիմա մի ամբոխի ենք վերածվել, զանգված ենք, որտեղ կան բառ անհատականություններ եւ միշտ եղել են, բայց այդ հավաքականությունը, որը որ կոչվում է հայ ազգություն, հայ հավաքականությունը եւս կապում եք մշակույթի հետ։ Իհարկե, արդեն ստիպված ենք մտածել եւ եզրակացնել, որ ինչ որ բան այնուամենայնիվ խախտվել է մեր մտածողության, մեր հոգեկերտվածքի մեջ այս հազարամյակների ընթացքում, եւ ես պատճառներից մեկը իհարկե նաեւ ազգային պետության բացակայությունն եմ համարում, որտեղ մշակույթները, ազգային մշակույթը որպես տեսակ ստեղծվում է պետության պայմաններում։ Մենք այնպիսի հզոր մշակույթ ենք ունեցել 2000-ամյակ առաջ, այնքան հզոր է այն եղել, եւ տարածաշրջանում մեր լեզուն միջազգային լեզու է եղել, այնքան հզոր է եղել, որ զուտ իներցիայի ուժով այն հասել է մինչև այսօր, եւ դարձյալ մենք այնուամենայնիվ ազգություն ենք, ունենք պետություն, այսքան փորձություններից, այսքան հարցակումներից, շնշումներից, կորուսներից հետո մենք դարձյալ կանք, դա այդ հզոր մշակույթի իներցիան է։ Այո, գենը, այսինքն դա մեր արյունն է, մեր կոչումն է, երբ
ազգությունները ստեղծվել են, յուրաքանչյուրը իր որոշակի տարածաշրջանում ունեցել է իր առաքելությունը, չէ՞։ Բույսերը տարբեր են, այդպես էլ մարդիկ են տարբեր, այդպես էլ ժողովուրդները կապված տարածաշրջանի հետ, այս տարածաշրջանում, Արարատի և հայկական լեռնաշխարում է այդ սերմը Աստծու կողմից դրվել ստեղծագործ։ Աստված մարդուն ստեղծել է իր պատկերով, այսինքն դեպի կատարելություն գնացող էակը, և դա մենք ենք, հայ բարձր է նշանակում։ Եվ Աստված կոչվում է նաև բարձրյալ, չէ՞, դա նաև բարձր բառից է։ Բայց ցավոք սրտին վերջին հազարամյակների ընթացքում այդ մարդու հոգեկան կատարելագործման պրոցեսը կանգ է առել։ Այն, հիմա տեսեք տեխնոլոգիաները որքան զարգանում են, չէ, ինչքան հարմարավետ է դարձել մեքենաներ, սարքարանվածքի մեքենա, իսկապես հարմարավետ է, և կյանքը հաճելի է, կա առաջընթաց, բայց ոչ հոգեկան առաջընթաց, հոգեկան զարգացում, հոգեկան առաջընթացը կանգ է առել, դա մշակույթի պակասի պարագայ, այո, կանգ է առել այնտեղ, որտեղ կանգ է առել հայկական քաղաքակրթության իշխանությունը աշխարհում։ Հայկական քաղաքակրթության իշխանությունը, շատ ճիշտ նկատառում արեցիք, դա եւս մեկ անգամ, այսպես ասած, բեկվեց, երբ որ Արևմտյան Հայաստանի տարածքի վրա տեղի ունեցավ ցեղասպանություն, ոչ միայն մարդկային ցեղասպանություն, այլ նաեւ մշակութային ցեղասպանության ուղեկցվեց։ Սակայն հայը ինչ որ չափով սկսեց պահպանել իր արածը, այն ինչ որ ստեղծել էր, բերեց Արևելյան Հայաստան, տարավ իր հետ տարագրության մեջ, ու նաեւ այն հայերը, ովքեր որ ապրել են Արևմտյան Հայաստանում, փորձեցին նաեւ մշակույթ ստեղծել հենց իրենց կոտորողների համար, թուրքերի համար, ինքը Հակոբ Մարթայանը, նույն ինքը Հակոբ Դիլաչարը ստեղծեց թուրքերի լեզուն, տառերը ստեղծեց։ Այ ինչպես կնկատեք, օրինակ այսօր Արևմտյան Հայաստանում կա տենդենց վերադառնալ իրենց բնիկությանը, սկսել են հայկական ուտեստները կրկին պատրաստել, հայերը ավելի շատ են աչքի ընկնում տարբեր առումներով, չնայած կա այդ վախի մթնոլորտը, այ ինչպես սա կբնութագրեք, կա ծաղկում, կա վերածնունդ այսօր Արևմտյան Հայաստանում։ Խոսում է գենը, ասել որ կա արդեն վերածնունդ, կա ծաղկում, իհարկե ոչ, բայց կա հույսը դրա։ Այնինչ դուք ասում եք, ամենացավալի խնդիրն է ցեղասպանությունից հետո այն, ինչ փորձեցին պահպանել, բերել Արևելյան Հայաստան, դա գիտեք որ տոկոսն է, որ մասն է, ընդհանրապես ցեղասպանությունը դա ոչ թե միլիոն ու կես զոհեր են, կամ 2 միլիոն, կամ 3 միլիոն, դա իրականում մեր ազգի, մեր մշակույթի ոչնչացումն է եղել։ Եվ այսօր, որ մենք այսքան խնդիրներ ունենք, այսքան աղճատված ենք, այսքան կորցրել ենք մեր դիմագիծը, մեր մշակութային ինքնությունը, դրա հետևանքն է, դա այսպես մեզ արմատախիլ են արել, որովհետև իրական մշակույթը զարգանում էր Արևմտյան Հայաստանի տարածքում, եւ նաեւ Արևելյան, նաեւ Արևելյան, Արևելյանում շատ քիչ է ռուսական ազդեցության տակ, մենք գրեթե չենք զարգանում, Արևելյանում էլ էր իհարկե զարգանում, բայց դարձյալ, ճիշտ եք, զարգանում էր ոչ թե հենց Արևելյան Հայաստանի հողի վրա, այլ Թիֆլիսում, Բաքվում, դա էլ մի ուրիշ ազգային խնդիր է, եւ այստեղ, երբ մենք ասում ենք հայերը կառուցել են Թիֆլիսը, Բաքուն, Ստամբուլ, սա սիմվոլիկ իմաստ ունի, ոչ թե ուղղակի իմաստով, ոչ միայն ուղղակի իմաստով, ուղղակի իմաստով կառուցել են, բայց սա նաև նշանակում է, որ մենք մերը, մեր հողի վրա, այն ինչ որ Արևմտյան Հայաստանն է, չենք կենտրոնացրել, եւ ոչ միայն այդ տարածաշրջանում, մենք ի սկզբանե արդեն 100 ամյակներով եղել ենք աշխարհասփյուր։ Ես հիմա մտածում եմ, գուցե դա նաև մեր այդ մշակութաստեղծ բնույթն է, եւ գուցե եւ առաքելությունը մշակույթը աշխարհում տարածելու, Հնդկաստան, Չինաստան, Եվրոպա, Ալիի կործանումից հետո ամբողջ այդ մշակութային գիտելիքը գնում է Եվրոպա, երաժշտություն, ճարտարապետություն, կերպարվեստ, եւ մեծ արտագաղթ դեպի Եվրոպա, ճարտարապետներ, գրողներ, երաժիշտներ, իրենք հենց արդեն եվրոպացի արվեստաբանները, կան բազմաթիվ ուսումնասիրություններ, որ դա պատճառը, Տիկին Հակոբյան, այ օրինակ պատճառներից մեկը ըստ իս այն է, որ հայը չի կարողանում փոքր տարածքում ստեղծագործել, հային պետք է մեծ տարածք, որտեղ ամբողջությամբ իր ներուժը, այո,
մենք մեծ նավ ենք փոքր լճի մեջ բարձը չենք տեղավորվում, բայց դա չի նշանակում, որ մենք չհասկանանք, որ այս հայրենիքը, որը որ հողի հետ է ուղղակիորեն առնչվում, դա այն էներգիան է, որից հայը անընդհատ սնուցվում է, եւ եթե այդ մեծ հայքը չկա, որից որ պետք է անընդհատ ինքը այդ ստեղծագործ էներգիան, ինքը մարում է, մաշվում է, քայքայվում է, այսպես ինքը տալիս է եւ ավարտվում է։ Այն ինչ գաղթականությունն է եղել եւ կա, ես փյուրք բառը հիմա քիչ եմ գործածում, ավելի հակված եմ գործածելու գաղթականություն, ցավոք, հայություն, այո, պանդխտություն, գաղթականություն, որովհետեւ դա ինքը տխուր երևույթ է շատ։ Բայց այդուհանդերձ մենք պետք է հասկանանք, դուք ճիշտ եք, որ մեր առաքելությունը փոքր տարածքում սահմանափակվելը չէ, որտեղ մեր կարողությունները իսկապես աշխարհին տալն է, նաև, բայց ոչ առաջին հերթին, բայց որպեսզի դու տաս աշխարհին, դու պետք է քո տեղում լինես հզոր։ Եվ ինչ են հիմա անում, իրենք աշխարհին պետք է, որ Հայաստան լինի, բայց փոքր Հայաստան, նրանք մեզ չեն վերացնում, նրանք մեզ միշտ թողնում են փոքր։ Մենք պետք է մեր թշնամիներին ճանաչենք, հասկանանք եւ հասկանանք ինչ խնդիրներ կա։ Դրա համար նախ պետք է ինքներս մեզ ճանաչենք եւ հասկանանք։ Տիկին Հակոբյան, իսկ արդյոք հեշտ է պատերազմել երկրների հետ կամ ունենալ այնպիսի հարևան երկրներ, ինչպիսին Բռնազավթիչ Թուրքիան եւ Ադրբեջանն են, նրանց հետ ոչ մշակութային երկրներ են իհարկե, չունեն սեփական մշակույթ, մի երկիրը Ադրբեջանը լրիվ արհեստածին է, իսկ մյուսը Թուրքիան սնվել է այստեղի, այնտեղի բոլորի մշակույթներով, այսօր ներկայանում է ընդհանուր մի հատ համաձուլվածքով, արդյոք հեշտ է նրանց հետ մշակութային եւ ոչ մշակութային դաշտում պատերազմել։ Դե բնականաբար հեշտ չի, ոչ մի լավ նպատակի հեշտությամբ հասնել չես կարող, բայց մեր խնդիրը հենց նպատակ չունենալն է, թե չէ իհարկե հեշտ չի, բայց եթե մենք ինքներս ներքուս լինենք համախմբված եւ ամուր եւ ունենանք մեր նպատակը, մեր ծրագիրը, այսինքն մեր դեմոկրատականությունը ուժեղ լինի, վերջի վերջո Թուրքիան եւ Ադրբեջանը շատ փոքր թշնամիներ են։ Ուրիշ բան, որ այն պետությունները, ովքեր նրանց մեջքին կանգնած են եւ նրանց ուժ են տալիս, այդքան էլ փոքր չեն, բայց հենց միայն Թուրքիան եւ Ադրբեջանը, դա չէ խնդիրը, կարծում եմ, խնդիրը մեր մեջ է, մենք պիտի կարողանանք վերագտնել մեր ինքնությունը, մեր սերնդին ինչն է պակասում, Տիկին Հակոբյան։ Մեր սերնդին պակասում է կրթությունը, ինքնաճանաչողությունը, մշակույթի գիտելիքի պակասը, իհարկե վատ է, շատ վատ է։ Մշակութային առումով ինչ է պետք ավելացնել։ Դե իսկ ինչ կա, որ ինչ ավելացնել։ Դե այսօր երեխաները դպրոցում դասական կերպով անցնում են այն ամենը, ինչ որ առնչվում է մշակույթին, ժամանակ առ ժամանակ գնում են թատրոն, գնում են օպերա, այն ինչ ուսուցիչները կարողանում են կազմակերպել, արդյոք կա ինչ որ հստակ բաղադրիչ, որը պետք է ավելացնել։ Գիտեք, լավ դպրոցներ կան, լավ ուսուցիչներ կան, բայց դասագրքերը վատն են, ծրագրերը սխալ են եւ մեթոդիկան այն չէ, ինչ պետք է լինի։ Եվ տանում են թանգարաններ, այո, բայց ծրագրված հայ մշակույթի իմացություն չկա, ոչ դասագրքերում, ոչ հայոց լեզուն է այնպես ուսուցանվում, ինչպես պետք է ուսուցանվի։ Սովետական տարիներին էլ մեծ բացեր կային եւ հայոց լեզվի ուսուցման եւ գրականության, բայց իհարկե կրթությունը ավելի լուրջ հիմքի վրա է դրված։ Իսկ հիմա ծրագրերի մեծ խնդիր կա, եւ ոչ միայն դպրոցական, ոչ միայն միջնակարգ կրթությանն է վերաբերում սա, այլև բարձրագույն գեղարվեստական կրթությանը, նկատի ունեմ կոնսերվատորիա, գեղարվեստի ակադեմիա։ Լավ, Տիկին Հակոբյան, հարցս փորձեմ մի փոքր հայագիտական ֆակուլտետները, իրենք հայ մշակույթը չի ուսումնասիրվում այնպես ծրագրված եւ այնպես համակարգված, ինչպես պետք է։ Այ ինչու՞ է թերանում, նախարարությունն է թերանում, թե հենց այդպես գուցե միտումնավոր է կազմվում, որպեսզի թույլատրեն մշակույթը, որ ինչքան թույլ է մշակույթը, այնքան թույլ է ազգը։ Այսօր օրինակ Արևմտյան Հայաստանում կոտորեցին մշակույթը, ամեն օր
Ganza gogera gnu yekegetsinern en khandum, vnasum en ayn inch mnatsel e, chigitem haykakan vorpes etpisin, verakarrutsumner en katarum vran grum en albanakan, ambogch horinum en sti vra en himnum. Isk inch enk anum menk Hayastanum, menk el nuyn enk. Inch enk Hayastanum, menk el nuyn enk anum Hayastanum. Isk inch enk anum Artsakh. Tamanyanakan ais ambogch ushaza, inchpes karogh e hay martu zerk gna ankakh neranits ov e iren ait harahangat tvel, menk khpel husharzani vra. Ինչպես կարող է դա ինքը արդեն կրթություն ստացած մարդը ինքը ֆիզիկապես դա չի կարող իրա ձերքը կթուլանա մեխը ձերքից կընկնի չի կարող ուրեմն արդեն խեղված է արդեն հայկական այսինքն միայն ազգանունով չէ հայը եւ երբ մենք ասում ենք որ Հայաստանում բնակչությունը մենք միատար հայ բնակչություն այդպես չէ հիմա իսկապես այդպես չէ Տիկին Հակոբյան, դուք նաև գրքի հեղինակ եք, ամեն օրը ձեր մշակույթի մեջ է անցնում, կարող ենք ասել։ Այս մշակույթը ինչպես կարող են օրինակ ներմուծել մանկապարտեզ, մանկապարտեզից սկսված գնական նման բաղադրիչ թե ոչ։ Շատ կարևոր է եւ դա հայկական բարերն են, հայկական երաժշտությունն է, մաքուր, ճիշտ, ոչ շատ բարձր։ Այս գրեհկությունը որ կա մանկական սրճարաններում, մանկապարտեզներում, դա թվում է, դե ոչինչ, էլի երաժշտություն է, պարում են, մտնում եք մանկական սրճարան, պատերին լատինատար ամեն ինչ գրված է, հայոց լեզուն չկա, երեխան դուրս է գալիս փողոց խանութները, անգլիական, թրքական, ինչ լեզվով ասես, բարեր կան, փողոցների վրա տեսնում է սրճարան կառուցած Այս ամենը դաստիարակություն է, միայն այդ պատերի ներսում չէ, երեխան մտավ մանկապարտեզ, դաստիարակվեց, հերոստացույց է միացնում, երբ հեմն ոչ միշտ ցածրուրակ երաժշտություն, ցածրուրակ ֆիլմեր, պատկերներ, տեսարաններ, ռեկլամներ, ամեն ինչ հակադաստիարակչական չէ կրթող երեխայի հոգին։ Անկամ երաժշտության բարձրությունը, չէ՞։ Ես զարմանում եմ առողջապահության նախարարությունը, ինչու այդ հարցը չի բարձրացնում, դա ազդում է երեխայի նյարդային համակարգի վրա, իսկ երաժշտության որակը ընդհանրապես ազդում է նրա հոգեկերտվածքի վրա, ինքը երեխան չի զգում, ծնողներն չեն զգում, բայց աստիճանաբար, եւ ընդհանրապես ոչինչ միանգամից չի լինում, երբ արդեն գալիս հասնում է ինքը արդեն արհեստավոր է եւ իրեն ասում են, որ հուշարձանի վրա մեղ խփի, այնքը այդպիսի մանկություն է անց, ինքը այդպիսի երաժշտություն է լսել, այդպիսի հակակրթություն է ստացել։ Տիկին Հակոբյան, թերևս եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, մի կարճ անդրադարձ կատարենք, թե արդյոք այսօր դպրոցներում լավագույնս է ուսուցանվում մեր մշակույթը, ընդհանուր մշակույթը եւ Այսօր դուք շատ եք շփվում նաև դպրոցականների հետ, վստահ եմ ձեր աշխատանքային բերումով։ Արդյոք այսօր դպրոցականները գիտեն ինչ արեմտյան Հայաստանի մշակույթը ուսուցանվում է թե ոչ։ Շատ քիչ։ Շատ քիչ եւ շատ սխալ։ Եվ հոգեոր մշակույթը եւ արվեստները Հայաստանում առանձնահատուկ պետք է դրան կարևորություն տրվի։ Եվ իմ կարծիքով դա գուցե սխալ եմ, որովհետև պետք է քննարկումներ եւ պետք է նաեւ մասնագետների խումբ, որ այդ ծրագրերը կազմեն։ Իմ կարծիքով նաեւ գրափար պետք է դպրոցում ուսուցանվի, որովհետև այդ բարապաշարը դա օգտագործվելու է հենց աշխարհաբարի համար։ Եվ դպրոցական տարիքում են լեզուները սովորում եւ արագ սովորում, բայց մենք շեշտը դնում ենք օտար լեզուների վրա, որը լավ է, բայց որպեսզի անգամ օտար լեզուները դու ավելի հեշտ եւ արագ եւ ավելի որակով ընկալես եւ իմանաս, մայրենի լեզուն է հիմքը, մենք շատ ենք թերացել այդ հարցում, իսկ մշակույթի այս առանցքը հայոց լեզուն է մեր մշակույթի եւ հայոց լեզուն դա մի արտակարգ լեզու է ոչ միայն հայերիս համար այլ ընդհանրապես մարդկության համար հայոց լեզվի մեջ են թաքնված աշխարհաստեղծման պես գաղտնաբարերը կոդերը այ հիմա երբ աշխարհը այսպիսի սխալ ճանապարհով է գնում զարգացման հայոց լեզուն ուսումնասիրելով պարզ է դառնում, թե որն է իսկապես հիմքը, սկիզբը, և որն է մարդկության
ճիշտ ուղին։ Դա լեզվի մեջ կա, մեր լեզվի մեջ, միայն մեր լեզվի մեջ, միայն հայոց լեզվի միջոցով են բացվում նաև աստվածաշնչյան գաղտնաբառերը, կոդերը։ Եվ այդ ուսումնասիրություն չկա, մենք ունենք աստվածաբանության ֆակուլտետ արդեն քանի տարի, ուր են մեր աստվածաբանները։ Հայտնի աստվածաբաններ գիտեք, բայց աստվածաբանությունը դա այն փիլիսոփայությունն է, որը հենց դրված է ազգային գաղափարի նաև հիմքում։ Մենք անդադար ասում ենք ազգային գաղափարախոսություն, բայց ուր են մեր աստվածաբանները։ Տիկին Հակոբյան, շնորհակալ ենք հետաքրքիր հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում ենք մշակութաբան Կարինե Հակոբյանի հետ, իսկ եկող շաբաթ մենք կշարունակենք մեր մշակութային բովանդակալից քննարկումները։